կար Միքայել Հարությունյանի հրամանը եւ ուրիշ բանկային ճերմակը, այսպես բոլոր շտաբի անդամներն են, որոնք այս հարկած համագործակցություն իրագործում են բանակի օգտագործումը եւ ասեմ լրացնեմ, ուղղակի հենց այդ հիմքով էս հրամանի հիմքով է, որ քրեական գործը հարուցվել է այս 301 առաջի մասով, այն է, որ պաստորեն զինված ուժերը ներքին քաղաքական նպատակով է օգտագործվում 1. Երկրորդը հրամանը արձակել է Միքայել Հարությունյանը, ես ուղղակի Տիգրանի խոսքին, որ Քոչանի կալանքի հետ կապված, եւ իհարկե կարևոր է Միքայել Հարությունյանի հայտնի տեսանյութում այն ցուցմունքը, թե ինչ է ինձ հարց տալիս, այսինքն նկատի ունի, որ այս հրամանը արձակելու անմիջական հրամանը իրեն երևի թե Ռոբերտ Քոչայանն է հրանգել, ես նկատի ունեմ փաստական հիմքի վրա հարուցված է եւ որպես մեղադրյալ ներգրավված է Միքայել Հարությունյանը, չնայած մենք տրամաբանույն ասում ենք, որ գերագույն առանց գերագույն գլխավոր հրամանատարի ոչ մեկ այդպիսի հրաման չէր կարող արձակել։ Բոլորի պարտականությունները քաղաքական ու քոչ գեներալ գնդապետ պետական բոլորին։ Ինչպես գիտեք, ճիշտ ասած ես հասկանում եմ այդ պարակեր իրավաբանության միտումը, բայց այդ դեպքում ես նման հարց բարձրացնողների նախ առաջին ասեմ, որ սահմանադրական կարգը բռնի զավթելու կամ բռնի տապալելու այդ վերաբերյալ դրույթ է եղել նաև նախին քրեական օրենսգրքում, սա մեկ։ Երկրորդը այդ դեպքում ես կուղակի մի հատ թերետորական հարց։ Իրավական ո՞ր փաստաթղթի կամ ո՞ր միջազգային օրենքի հիման վրա այդ Նյուրնբերգյան դատավարությունը կազմակերպվել։ Հասկանալի կամ ասենք թե ենթադրենք որևէ ասենք թե ինչ-որ եւ համաձայն որ դա պետք է դիտարկվի մարդկության դեմ հանցագործության շրջանակում, որտեղ մի երկրում կատարվել է իշխանության զավթած, հա, խմբի կողմից բռնի, նույնիսկ համատար ասենք, մենակ դրա համար 10 հոգու սպանության հարցը իրապես դա այն հետևանքն է, որ ակնառու երևում է, ու դա մարդու կյանք է խրվել, որը ոչ մի կերպ չի կարող ուրեմն ուշադրության կենտրոն չպահվի, բայց հազարավորներ զրկվել են իրենց ունեցվածքից։ Ինչի՞ մոռանում եք ասենք, թե Խաչատուր Սուփյասյանին ինչ օրոքացեցին։ Վերջաշում մարդը խոշոր սեփականատեր, հա, բիզնեսմեն եւ այլն, հարցը դա չի, բայց վեր խլեցին չէ՞ կեսը։ Եթե չգիտենք ինչ վիճակի հասցրեց, այսօրվա վարչապետ, եւ այստեղ մի կարևոր բան եմ ուզում ասեմ, ժողովուրդ ջան, այս թավշյա հեղափոխության շնորհիվ ժողովուրդ ազատագրվեց սաղ առաջի հերթին, եւ պարոն Մանուկյան ճիշտ է, իրապես այդ ազատագրման արդյունք էր այդ Սաշիկ Սարգսյանի հարևանի այդ հարցազրույց ինտերվյուն, եւ ազատագրված վիճակում արդեն ազատագրվել է նաեւ ոչ միայն քաղաքացին, ազատագրվեց նաեւ իրավապահ մարմինը, վերջնաշույթ հատուկ քնչական ծառայությունը կար, չէ՞, 2006 քան թվականից գլխավոր դատախազությունը կար, այսինքն ազատագրվեցին նաև պետական մարմինները, որպեսզի կարողանան իրենց գործառույթը իրականացնել, եւ շատ կարեւոր է, որ իրապես հետևաբար բոլոր նախկին ապօրինությունները, այդ թվում մարտի 1-ը, պետք է դառնան քննության առարկա, եւ մենք մի կարեւոր հանգամանք ասեմ, հասարակական կազմակերպությունից իրավապաշտպան կազմակերպություններից բացի այն, որ քաղաքական ուժերը հետամուտ են, մենք մշտապես միջազգային ակցիաներում օրակարգում ենք պահել մարտի 1-ի հանցագործության իրավական գնահատական չտալը։ Ես նկատում եմ, քաղաքացիական եւ քաղաքական իրավունքների դաշնագրով Հայաստանի կողմից ներկայացող զեկույցների ժամանակ, այլ ընտրանքային զեկույցների, ՄԱԿ-ի խոշտանգումների կանխարգելման կոմիտեի 2016 թվականի նոյեմբերին վերստին շեշտադրված է, այնպես չէ, որ ասենք, թե մոռացության տրված է, պարզապես իրապես իշխանությունը չի ունեցել քաղաքական կամ բնականաբար։ Ես Ռոբերտ Քոչանի կողքի, ես անպայման տեսնում Սերժ Սարգսյանին, որտեղ շատ մի բան պարզ է, Ռոբերտ Քոչայանի նախագահության օրոք կատարվել է այս հանցագործությունը, Սերժ Սարգսյանի նախագահության օրոք հանցագործությունը իրավական գնահատական հետևողականորեն չի ստացել, կանխամ մտածված արգելելով, այսինքն այստեղ մի դեպքում հանցագործություն կատարողը, մյուս դեպքում չի պատասխանության ենթարկվում, իսկ մյուսը հանցագործությունը չբացահայտողը կամ հանցագործության իրավական գնահատական տալուն խոչընդոտողը, եթե վերջնաշուն այստեղ Սարգսյանը վարչապետ էր, չէ՞,
Շատ կարևոր, բա ո՞վ էլ միշտ հետաքրքիր է, մարդը հենց էլ ինչ որ կրիզիկական բաներ, միշտ չի երևում։ Հոկտեմբեր 27-ին չէր երևում, չի իրեմ ինչ որ անհայտ տեղեր, մարդի մեկին ընդհանրապես որտեղ է գտնվել։ Փետրվարի 19-ից մինչև մարտի 1-ը որտեղ է գտնվել, չէ՞։ Կարող է ինչ-որ բունկերում ա եղել, չեմ հասկանում, կամ առանց իրան են էս ամեն ինչ արել, չէ՞։ Սա, այսինքն, ես չեի ուզենա, որ տարանջատենք պատասխանատուներին։ Իհարկե, անմիջական պատասխանատուն մենակ Քոչարյանն է իհարկե, բայց մի ասենք, թե մենակ միայն Հիտլերն էր պատասխանատուն, չէ, Գեբելսն էլ էր։ Տվյալ դեպքում Գեբելսի դերում կարող են տնել Սերժ Սարգսյանը, այսինքն ես չէի ուզենա այստեղ ուրեմն տարանջատենք պատասխանատվությունը, ամբողջ իշխանության վերնախավը պատասխանատու եղել զինված ուժերի ապօրինի կիրառմամբ, ոստիկանության և պետական ռեսուրսների ապօրինի կիրառմամբ քաղաքացիներից իշխանությունը զավթելու մեջ։ Եվ ասեք, այո, Վրաձին Գասպարյան արդեն իր հայտնի հարցազրույցներից մեկում առաջին է մենք տրված խոստովանություն էր արել, որ իրենք պահում էին կառավարության շենքը, հիշում եք։ Եվ մենք հաղորդումը տվեցինք ՀԿՑ-ին, պարբերաբար հենց որ ինչ-որ նյութ էր լինում էր, ուղարկում ենք ՀԿՑ-ը այս մարդուն ուրեմն հարցաքննելու, և մեզ պատասխանում են, դա ձեր գործը չի, կամ ասում էին, ենթադրենք կցված է քրեական գործի նյութերին։ Եվ հետո ռազմական ոստիկանության պետ։ Այո, այո, ռազմական ոստիկանության ստորաբաժանը, պաշտպանության նախարարության ստորաբաժանը, որը պահպանում էր կառավարության շենքը։ Ինչ հիմքով, ինչու համար է ռազմական ոստիկան, այսինքն դուք ազգամի չէ, ինչ քաղաքացիական շարժումը, այդ ժամանակ ընդդիմադի շարժումը դիտարկում էր որպես ինչ, տերորիստական, չեմ հասկանում, ինչ էր, որ պետք է հարձակվեին կառավարության շենքը գրավեին։